Prostomyanki çaraç Nikol Paşinyan patasxanets tikin gayanayin veragrvogh megadrankin nshelov vor voreve paçar chi tesnum vor gorts obyektiv kntana knutyuna obyektiv kntana yev batsi ait verahastatets vkayakochelov kreakan orenzgirk nshets vor arevangum akanhayt e arants kamk hashvi arnelu arevangman past vkay Քոչեց ինչ կասես։ Ես ավելացնեմ, որ հարց է հնչել, հորդորել եք։ Ինչ հոտից խելագարվում։ Ժողովուրդ, համաձայն։ Հորդորել եք ձեր որդուն հետ վերցնել բողոքը, ասել է, որ ոչ, սա պետք է իրավական հիմք ունենա։ Նախ ինչ վերաբերվում է առևանգման փաստի հետ կապված, եկեք եթե տրամաբանորեն նայենք, ասում են առևանգել են, ինքը նստած էր մեքենայում, մենակ էր նստած, կնոջ հետ, իրանից չափսերով ավելի փոքր, իրանից տարիքով ավելի մեծ, կնոջ հետ ինքը նստած էր. Եթե մի պա ենթադրենք, որ գնալու են Եռաբլուր, չէ՞ որ Եռաբլուրում պետք է իջնեին մեքենայից և ոստիկանական այնտեղ համակարգ է գործում և ոստիկանների մոտով են անցնում. Նույն Աշոտ Պաշինյանն է, բոլորը ճանաչում են, այսինքն եթե ինքը վախ ուներ, կարող էր հասնել Եռաբլուր և ոստիկաններին ասել, որ ինձ փորձում են առևանգել կամ իմ կյանքին վտանգ ասպան, չեմ, ամ ինչ ուզում էր ասել, որտեղ շուրջօրյա Եռաբլուրը հսկվում է ոստիկանների կողմից, այդ առումով ես չեմ ընդունում որևէ այդպիսի պատասխան, որ իրոք առևանգվել է, որովհետև ես գործի հանգամանքները որքանով որ ծանոթացա, այս փաստը որևէ մեկը հաշվի չի առել, չեմ ուզում էմոցիոնալ դաշտ գնանք նաև, եթե իրոք առևանգվել էր իրենց ասելով, կարմիր լույսի տակա մեքենան կանգնի, այդ ժամանակ կարող էր իջնել, այսինքն այստեղ ոնց որ ավելի շատ միտում եմ տեսնում և պլանավորած որևէ գործողություն. Ես այսքանը կասեի թերևս, իսկ այն հանգամանքը, որ Նիկոլ Փաշինյանը հավաստիացնում է, որ օբյեկտիվ է լինելու, եթե ընթացքը օբյեկտիվ գնար, սեպտեմբերի 21-ի գործը, մեր կաշվի վրա մենք տեսել ենք, մենք որևէ հայտարություն չենք անելու, որ մենք մեր պայքարի ձևը փոխում ենք, այսինքն եթե իրոք իրավական դաշտը գործեր, մենք այսօրը այստեղ չենք գտնվի և գայանեն էլ միգուցե մեր կողքը կլիներ, այդ առումով չենք վստահում օբյեկտիվ քննությանը, որովհետև մենք ամեն ինչը ինքներս ենք տեսել, այնպես որ իր ասացները կարծում եմ, որ շեղում կամ ինչ ասեմ, ուղղակի ասելա, որ ասելու համար։ Իսկ առևանգումը բռնության հետ կեր չի ենթադրում։ Ես իրավաբան չեմ, չեմ կարող ասել, բայց միանշանակ, այսինքն առևանգումը ինչպես է լինում, էլի ինչ-որ մի քանի հանգամանքներ պետք է փաստաբանները դա ներկայացնեն, տեսա երիզը տեսել եք, ինքը իր կամքով գնում է նստում է, իր կողքի դուրը բացում, հետո մյուս կողմից գայն է նստում, գայն են որևէ արգելափակում չի արել, որ դռները փակվեն և չկարողանա ինքը դուրս գա, սենց որ համադրում ենք բոլոր այդ փաստերը, պարզ է լինում, որ սա առևանգում չի, միգուցե նախորդ պլանավորած է եղել, կամ անց գնալուց ինքը իջել է, չեմ կարող ասել, որովհետև ես ոնց նայում եմ, սա առևանգում չի, ավելի շատ մեր փաստաբանները իրենք իրենց կարծիքը դատարանում ներկայացրել են և բոլոր հիմքերը իրենք դրել են, որ սա առևանգում չի։ Պաստորեն Փաշինյանը չի ցավում ստեղծված իրավիճակի համար, ավելին այն օրը, որ կալանավորվեց տիկին գայանեն, Փաշինյանը Աշոտի հետ միասին մասնակցում էր հարսանեկան խնջույքի, ինչ կարող եք այս առումով ասել և ինչու են իրենց այսքան անպատժելի համարում, հանրությանը նաև ինչ կհորդորեք։ Գիտեք, նախ անպատժելության մթնոլորտը նախկինում էլ տեսել ենք, նույն երբ որ Նիկոլ Փաշինյանը ընդդիմադիր պատգամավոր էր, բազմիցս ինքը անդրադառնում էր այդ անպատժելության մթնոլորտին և մեղադրում էր, և միգուցե շատ տեղերում իրավացի մեղադրանք լիներ դրանք ինքը փաստեր ուներ և ներկայացնում էր, բայց երբ որ ինքն է իշխանության բեկին, նույն փաստերը այն ինչ որ ինքը այն ժամանակ ներկայացրել է, դրանից շատ ավելի ցայտուն փաստեր, երբ որ իրեն ներկայացնում են,
այնպես է ներկայացնում, կարծես դա տենց է պետք է լիներ։ Եվ այս առումով իր ներկայացրածը ես ասեցի, որ չեմ ընդունում որևէ ձևով, որովհետև նույնիսկ այդ օրը, երբ որ Գանեին արդեն վատը եղավ և այդ կադրերը մենք էլ ենք տեսել, գիտեք, իմ մոտ ընդհանրապես ստեղծվում, որ երբ որ որևէ վատ արարքա լինում նույն մեր ծնողների հանդեպ, միտումնավոր նույն օրը ինչ-որ նկարներ են գցում տարբեր երկրներից, տարբեր կրախճանքից, այն, այսինքն սա լրացի ցավացնելու բան, այն, որ նոր ասեցի, իրենք այս ամեն ինչով ուզում են ցավացնել ծնողներին, դա այդ ապացույցն է, որ բոլորը, եթե երկրի ղեկավարները, սենց ասեմ, էլ, իրանք պետք է նաև ժողովրդի մասին, որ ասում են ամեն ինչ անում ենք ժողովրդի համար, խոնարհվում ենք եւ այլն, խոնարհվելը բարերով չի լինում, խոնարհվելը գործողություններով է լինում։ Միգուցե որպես ծնող էլ իրանք ասեին, ցավում ենք, զոհված է, միտեղ էմոցիա է եղել, բայց թող իրավաբանները, իրավապահները այդ ամեն ինչը գնահատական, այսինքն միանգամից ասում են, չէ, սա առևանգում էր եւ իրանք խրախճանքել են, խրախճանքի մեջ են գտնվում, որ գանեն ձերբակալված է։ Ես տենց կմեկնաբանեմ, ոչ թե իրանք ուղակի խրախճանքից էին անում, այլ խրախճ, իրանք ուրախանում են, որ գանեն կալ